Շատ բացատրելու բաներ չունեմ։ Սա մեծ մարդիկ եք ու լավ հասկանում եք։ Ամեն ինչ սկսվեց, որ եկել էի պապայի ծնունդի շնորհավորել։ Պապայի հետ խոսալուց հետո կյանքս 180 աստիճան փոխվեց։ Ու ես հասկացա, որ կորցնում եմ իմ ամենահարազատ մարդկանց, իմ ընտանիքին։ Բայց ինչի՞։ Ժողովուրդ, չեք հասկանում։ Ես այնքան զբաղված էի աշխատանքով, որ չէի տեսնում, չէի նկատում, որ դուք ոնց եք մեծանում։ Այնքան զբաղված էի աշխատանքով, որ հորս էի մենակ թողել։ Մորս գերեզման չեմ հիշում վերջ անգամ երբ էի գնացել։ Ու այդ ամեն ինչը փող, փող, փող դրա պատճառով։ Քանի որ ամեն ինչ պարզվեց, դուք իհարկե կուզենաք գնալ ձեր մեծ տուն, բայց ուզում եմ իմանաք, որ այս մի ամիսը իմ համար, իմ կյանքի ամենաերջանիկ ամիսն էր։ Հուսով եմ, որ հիմա կհիշեք ինձ։ Կզանգեք գոնե մեկ-մեկ։ Ու մի մոռացեք, որ ձեր կյանքի ամենակարևոր մարդկանց դուք էստեղ գտաք։ Պապի, եթե կարելի է, ես կարամ մնամ ստեղ։ Իհարկե, Սոնա ջան։ Կարամ ես էլ մնամ։ Իհարկե։ Գնամ, պապի, կարամ մնամ։ Իհարկե կարաս, Բաբկեն ջան, արի։ Բոլորդ էլ կարող եք մնալ։ Գիտեք ինչ, որտեղ իմ երեխեքը, այնտեղ էլ ես։